Թքով կպցնելու նուրբ արվեստ է Copart-ում, արի տեսնենք ինչի մասին է խոսքը։ Mercedes GL-ի, որը վաճառվում է Copart-ում, առկա է մեքենայից ընդամենը 12 հատ նկար։ Մի պահ ֆիքսենք մեքենայի դիմացի հատվածը։ Մեր համակարգերի միջոցով կարողացել ենք գտնել շուրջ 42 հատ նկար այս մեքենայի հետ կապված, ավելի մանրամասն մեքենայի վթարի և վնասվածքների հետ կապված, և հիմա ցանկանում եմ մեր ուշադրությունը սևեռենք մեքենայի դիմացի հատվածին, կան մի շարք քողարկված վնասվածքներ, որոնք որ չի երևում Copart-ում և դրանց մասին նշված չէ կամ բացակայող բավականին շատ դետալներ։ Խոստովանեմ, որ սա թերևս բավականին թեթև և բացահայտելի նախադեպ էր, կան նաև ավելի լուրջ դեպքեր, ավելի լուրջ սխեմաներ, որտեղ անհրաժեշտ են շատ ավելի լուրջ գործիքային կազմ բացահայտելու համար այս ամեն ինչը։ Խոսքը չի գնում Carfax, AutoCheck, EpicVIN այդ համակարգերի մասին։ Եթե ցանկանում եք ձեռք բերել անվտանգ մեքենա, դիմեք մեզ Speedmaster ընկերությանը, պարտադիր բաժանորդագրվեք, որպեսզի չկորցնեք էջը։